Արևցես Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հայկական լեռնաշխարհի ամենամեծ ուրմյալի ջվերացման եզրին է։ Արեմտյան Հայաստանի Սիփան լեռան ցնագույն դարակորեն գահալվի։ Արշակ Կարապետյանը քննարկել է հայ-ռուսական ռազմատեխնիկական համագործակցության հարցերը։ Լարված իրավիճակ Իրաքի հյուսիսին։ Ռուսաստանը Թուրքիային կվաճառի S-400 հոգ համակարգերու նոր խմբականակ։ Պայրակտարներու հարցը մեծ խնդիր դառնա Վաշինգտոնի մեջ, կոնգրեսականները հետաքննություն կբահանչեն։ Հայաստանի Պետական Սիմֆոնիկ նվագախումբը Դուբայի մեջ կմասնակցի Ին Կլասիկա 10-րդ միջազգային փառատոնին։ Մեթր Կասպար Դերդերյանը անմահ դարձավ։ Ընդհանուր դակացման պատճառով չրային ռեսուրսները մեկ առ մեկ կչորնան։ Իրանի մեջ գտնվող հայկական բարձրավանդակի ամենամեծ աղի լիճը Ուրմիան երաշտի պատճառով անհետացման վտանգի դագ է։ Փորձագետները նախազգուշացուցած են, որ մերձավոր արևելքը աբակային երաշտի պատճառով կարող է անմարդապնակ դառնալ։ Ուրմիա լիճը, որտեղ ժամանակին զբոսաշրջիկները գշրջեին, լաստանավերով կգտնվի Իրանի հյուսիսարևմուտքին, Արևմտյան Հայաստանի հետ սահմանին, այժմ անհետացման եզրին է։ 1990-ականներուն Ուրմիա լիճը 5400 քառակուսի կիլոմետր տարածքով մերձավոր արևելքի ամենամեծ աղի լիճն էր և աշխարհի սագավաթիվ աղի լիճերեն մեկը։ 2013 թվականին լիճի 90%-ը չորցած էր, մնացած էր միայն 10%-ը։ Արևմտյան Հայաստանի բարձրությամբ 3-րդ Սիփան լեռան վրա, որը ձովի մակերևույթ են բարձր է 4058 մետր, գլիմայի ընդհանուր փոփոխության պատճառով շատարակ կհալվի ցույնի գույդերը։ Վաթի բնության սպորտի ակումբի անդամները այս տարի երկրորդ անգամ բարձրացան Սիփան լեռը, որը կգտնվի Բաղեշի Ադիլջևաս շրջանի սահմանները։ Լեռնագնացները մակցելով լերը կակատին հանդիպեր են գլիմայի ընդհանուր փոփոխության հետևանքներում։ Անոնք նկատած են, որ անցյալ տարի լերան կակատին դեղացած ցույնի զանգվածները արագ կհալին։ Դեսած են նաև, որ լերան լանչին աջող բույսեր ամբողջությամբ վերացերեն։ Սիփան լերան սառցադաշտերու արագ հալելուն ականատես լեռնագնացներն մեկնեսավ այսպես. Սիփան լերան նեղուց կոչվող տարածքին մեջ միշտ եղած են ցույնի զանգվածներ։ Մույս կողմէ այս տարածքին մեջ կա ջեր քունաքեղ ծաղիկներ, սակայն մեր վերջին վերելքի ժամանակ ցույն չտեսանք այս տարածքին մեջ, իսկ ծաղիկներեն հետ կանգամ չէր մնացած։ Կակատի մենք տեսանք նաև, որ շատ մեծ ու փոքր լիճեր չորցած են, ցավոք լերան կակատին շատ քիչ ցույն մնացած է։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը Ռուսաստանի Թաշնության Պատրիոտ կենտրոնին մեջ հոկոստոսի 23-ին մասնակցած է Արմիա 2021 ռազմարդյունաբերական ցուցահանդեսի և միջազգային բանակային խաղերու բացման արարողությանը։ Ինչպես Արմեն Պրեսին տեղեկացուցին, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչության են, նույն օրը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը շարք մահանդիպումներ ունեցած է Ռուսաստանի Թաշնության խոշոր ռազմարդյունաբերական ընկերություններու ղեկավարներու հետ, քննարկած է երկկողմ հետաքրքրություն ներկայացնող շարք մահարցեր։ Արշակ Կարապետյանը այնուհետև հայ-ռուսական ռազմատեխնիկական համագործակցության հարցերու ողջ շրջանակը քննարկել է Ռուսաստանի Թաշնության ռազմատեխնիկական համագործակցության Թաշնային ծառայության տնօրեն Դիմիտրի Շուգայևի և Ռոսոպորոն Էքսպորտ ընկերության տնօրեն Ալեքսանդր Միխայևի հետ։ Իրաքի հյուսիսին լայնածավալոթային հարցակում իրականացված է քրդական աշխատավորական գուսակցության մարդիկներու թեմ։ Թուրքիայի զինված ուժերը օթային գործողություններու միջոցով ոչնչացուցած են դեղինքնապաշտպանական ուժերու կողմէ, որպես ապաստարան, բունգեր, զինամթերքի պահեստներ և շտապներ օգտագործվող 28 թիրախներ։ Հարցակումը իրագործվել է օդուժի ավելի քան 20 ինքնաթիրով և ATS-ներով։ Թուրքական զինյալ ուժերն անցեր են նոր մարդավարության, քանի որ նախորդ ցամաքային գործողությունների ընթացքին գրած էր ահռելի մարդկային գորուստներ։ Վերջին շրջանին անդադար հարձակումների ընթացքին զոհերու և վիրավորներու մասին տեղեկությունները խիստ արարամերժեն։ Ռուսական Ռոսոպորոն Էքսպերտ ընկերության գլխավոր տնօրեն Ալեքսանդր Միխայևը հայտնած է, որ հարաճիգային Թուրքիայի S-400 զենիթը հարթիրային համակարգերու նոր խմբականակի մատակարարման պայմանագիր կգնքվի։ Միխայևը ընդգծել է, որ այս ուղղությամբ Թուրքիայի հետ բանակցությունները կշարունակվին և արդեն եզրափակիչ փուլ հասած են։ Ձերբերված պայմանավորվածությունները հարաճիգային կբաշտոնականացվին։ Մինչ այսօր Թուրքիան Ռուսաստանեն S-400 հոբ զենիթահարթիրային համակարգերու 4 մարտկոց քնած է։ Նոր գործարքի արժեքը ըստ մամուլի մեջ հրապարակված դեղեկություններուն կգազմէ 2.5 միլիարդ դոլար։
S-400 հոբ զենիտը հարթիրային համակարգեր ու քնումը Թուրքիայի կողմը թադաբարդեց Ամերիկա Միացյալ Նահանգները, անոր նկատմամբ կիրառելով բաժամիջոցներ և դուրս ցկելով F-35 գործանիչներ ու ծրագիրեն։ Ամերիկացի խումբը կոնգրեսականների և Ոշինգտոնի մեջ գործող շարքմահասարակական քաղաքական գազմագերպություններ, իթեմս հայկական, հունական, քրդական, հրեական, հնդկական համայնքներու, ի պաշտպանություն քրիստոնյաներու և իրավապաշտպան այլ գազմագերպություններու, Ամերիկա Միացյալ Նահանգներու կառավարության են գբահանչեն թաթարեցնել ամերիկյան այն տեխնոլոգիաներու արդահանումը, որոնք օգտագործվին թուրքական ԱԹՍ-ներու արդարդրության մեջ, և առհասարակ հետաքննածեն Թուրքիայի անօթաչուներու ծրագիրի ապագայունացնող թերակադարումը դարաձաշրջանի մեջ։ Հայ և հույն ակտիվիստներու կարծիքով մեծ է հավանականությունը, որ մահապեր բայրակտարներու արդարդրության մեջ օգտագործվող ամերիկյան տեխնոլոգիաներու մատակարարումը Թուրքիայինի վերջո գթատարեցվի։ Խոսքը, հիշեցնենք թուրքական այն հարվածային անօթաչուներու մասին է, որոնք լայնորեն գիրառված են 2020 թվականի Արցախի թեմ պատերազմին, հսկայական մարդկային ու նույթական գորուսներ պատճառելով հայկական զինված ուժերուն և խաղաղ բնակչությանը։ Սենատոր Մենենդեսը բարձրացուցած է այս հարցը կոնգրեսի լսումներու ժամանակ։ Առայժմ պատասխան չէ ստացած, բայց ամենաբարակային հարցը բարձրացված է, որ մեր ետք պետք արդուղարությունը ուղարկեց կոնգրեսի 28 անդամներու կողմէ ստորագրված նամակը, որու միջոցով կոնգրեսականները գոչ ուղղած են վարչակազմին հետաքննել թուրքական անօթաչուներու ծրագիրը։ Օգոստոսի 25-ին Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Նվագախումբը քաղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ կմեկնի Դուբայ, մասնակցելու դասական երաժշտության Ին Կլասիկա 10-րդ միջազգային փառատոնին։ Այն տեղի կունենա օգոստոսի 15-ին սեպտեմբերի 26-ը։ Ին Կլասիկա օպելյանական փառատոնը երաժշտական կարևոր իրադարձություն է, որը գարդացոլ է երկար տարիներ դարբեր երկիներու մեջ մշակույթի աջակցության եվրոպական հիմնադրամի գործունեությունը մշակույթի ոլորտին։ Այս մեծ իրադարձությանը կմասնակցին համաշխարհային ճանաչում ունեցող 38 կատարողներ, 8 հրաժարդար նվագախումբեր, 12 դիրիժորներ։ Փառատոնը կանցկացվի Արաբական Միացյալ Էմիրություններու ամենանշանակալի հարթակներուն Դուբայի օպերայի և Coca-Cola Arena-ի մեջ։ Փառատոնի շրջանակներում տեղի ունենա նաև դասական երաժշտության մերձավոր Արևելյան Ակադեմիայի շնորհանդեսը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը ցավակցական հերակիր ուղղած է Մեթր Կասպար Դերդերյանի ընտանիքին։ Արևմտյան Հայաստանի զավակներ, ցավով դեղեկացած ձեր սիրելի հոր Մեթր Կասպար Դերդերյանի կյանքեն հերանալու մասին։ Մեթր Կասպար Դերդերյանը եղած է չափազանց աշխատասեր, համեստ ու բարգեշտ, բոլորի կողմէ հարգված ու սիրված անձնավորություն։ Անոր հիշատակը միշտ վառ կմնա մեր սրդերուն մեջ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգի, իշխանություններու և անձամբ իմ անունով անտառնալի կորուստի այս ծանր պահին վշտակցություն ու զորակցություն կհայտնեմ ձեզ, հանկությալի բոլոր հարազատներուն ու մերձավորներուն։ Մենք կշարունակենք անոր պայքարը, Արևմտյան Հայաստանի ազատագրական պայքարը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ագունկ անսամբլ Շիրխանի ստեղծագործությունը։Դեսալովական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։